会议的。
Արսելո բնության գրքում մարզումների կարևորությունն ու արդյունավետությունը Սուրեն Օշինյանը բալերարների օգտությամբ Սարյայի սահոտում գտնվող այս գողտրի կանկյունում ստեղծեց փոքրիկ մարզադաշտ, ուր պարբերաբար այցելում է ծաների հետ ու մարզումներ է անցկացնում։ Բոլի ավանդական կարատե ֆեդերացիա
մամուր հիմքերի վրա։ Thank you.
արվեստ, հոգեբանություն, փիլիսոփայություն, գիտություն։ Մի խոսքով, ուդոկան։ Oh, who, Marmaduke, Mercury, Azure.